suskut hacen. Omen desak mi banasi. Mores hacen sute. Hakavorutyunes getan nran. Հովհանես Թումանյանի «Չախչախ» թագավորը հեքիաթն էկրանավորելիս Դմիտրի Կեսայանցը ասպարեզ տվեց երիտասարդ դերասանների, որոնք չէին խամրում փորձառու դերասանների ներկայությամբ։ Ընդհանրապես ռոմանտիզմի, գրոտեսկի և տխուր կատակերգությունների եզրագծում ստեղծագործող Կեսայանցն իր ֆիլմերում գծագրեց ժամանակի զիգզագը։ Եթերում մոռացված ֆիլմերի ստվերները հաղորդումն է, ես Լուսինե Մանուկյանն եմ։ Շնորհակալություն Դիմային, որ կինո արվեստում մեկ էջել իմ առջև բացեց։ Նրա հետ աշխատելը հետաքրքիր էր, հեշտ չէր, բայց մնայուն և արդյունավետ։ Չախչախ թագավորը ֆիլմի առիթով առաջին անգամ համագործակցում են Մարտին Վարդազարյանն ու Դմիտրի Կեսայանցը։ Նկարահանման հրապարակում այսպես ասած դժվարամարս պահանջկոտ, բայց եւ նկարահանող խմբի անդամների հանդեպ չափազանց նրբավար։ Այսպես է բնութագրում Դմիտրի Կեսայանցին Մարտին Վարդազարյանը եւ պատմում, որ նկարահանված նախնական նյութը դիտելուց հետո ինքն իր առջև խնդիր է դրել գրել երաժշտություն, որը պիտի ունենա հստակ ռիթմիկա։ Ես իմ առջև դրեցի այդ խնդիրը, որ ոչ մի առանցին վերցրած որպես մեղեդային գիծ երևի այստեղ անհրաժեշտություն չկա։ Հիմնականում պետք է շեշտվի ռիթմիկան, հիմնականում պետք է շեշտվի իբրտեն, և այստեղ այդ իբրտեն դառնում էր արդեն շոշափելի էյություն իր մոտ, և երաժշտության դերը այստեղ կայանում էր նրանում, որ ավելի գրոտեսկային դարձնել էտ ամեն ինչը։ Բոլոր համարները չէր, որ երաժշտությունը գրվեց, հետո նկարվեց, բայց մի համար կար էտ պարը։ Այստեղ էլ լուծումը ոչ, չոր ասենք, մի խոսքով էլի կարծես, թե արևելք, բայց հայտնի չի ինչ արևելքա, ովա որ դեղա։ Դրա համար ես էլ խառը ռիթմ արեցի, և այդ ռիթմի տակ Ազատ Ղարիբյանը շատ գեղեցիկ և համապատասխան, կարծես թե անիմաստ էլի գրոտեսկային պար բեմադրեց։ Գլխավոր հերոսի շահ մարդակավորի կերպարը ֆիլմում արմնավորում է դերասան Նորայր Գևորքյանը։ Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի բեմում բազմաթիվ դերեր կերտած և առավելապես թատրոնում կայացած Նորայր Գևորքյանի համար դա կինո դեբյուտ էր։ Կինոյում նկարահանվելու հետաքրքիր առաջարկությունների պարագայում Նորայր Գևորքյանը կարող էր դերասանական իր ներուժը հաջողությամբ դրսևորել նաև այդ ասպարեզում, բայց դերասանի ստեղծագործական ճակատագիրն այլ կերպ դասավորվեց։ Շահմարստանի տիրակալի թագը քեզ է սպասում։ Ներողություն տեր թագավոր, ես վաղ պետք է գայի ուշացա, երեք շատ անձրև տեղաց, կայծակներ տրակեցին, երկինքը պատրվեց, գնացել էի կարկատելու։ Պրծար, պրծար տեր թագավոր։ Արաբոջյան անձրև տեղաց, բաներ կարկատելու, բա։ Հա, բարի գործ է սարել, բայց լավ չէ իր կարկատել։ Ես առավոտ էլի անձրև թափվեց, անձրև թափվեց։ Ծամին տասցիքի մոտավելացրեք։ Ես ֆիլմը կարելի ասել, որևէ ինչ-որ կոնկրետ երկիր չի ներկայացնում։ Արևելք, կարելի ասել ընդհանուր արևելք, որտեղ հս կայական էդ հովհարներով, ժամար թագավորին, հետո էստեղ էլ ֆանտազիա կար, որ ինչպես ոչ թե ինքն ա վեր կենում, այլ գալիս են իրեն վերցնում, տանում են շահմար թագավորն է։ Եվ Նորայր Գևորքյանը կերպար որպես նա կարողանում էր էստեղ էլ այդ բանը ստեղծել։ Բացի դրանից նաև շատ երկար ժամանակ Դովլաթյանի հետ էլ էր աշխատել, Դովլաթյանի ֆիլմերում պարտադիր չէր, որ նկարվեր, բայց լավ ընկերական հնարան էր նույնպես ստեղծագործական, և խումբն էլ հավաքված էր շատ լավը, թե դերասանական կազմով, թե լուծումներով։ Վեր իմ զորքը պատրաստես քերթի, և քո արքայական հրամանին է սպասում։ Իշխան Գիգոս, հրամայում եմ։ Հազարապետներ, կատարեք հրամանը։
չտեսնված Կիկոսը, չտեսնված կս, Հրաչյա Կոստանյան, Հրաչյա Կոստանյան, չէ, այստեղ ինքը իսկական Կիկոսն է։ Հրաչյա Կոստանյանի անունը մնայուն հետք է թողել ոչ միայն հայկական կինոյում, այլև Հայաստանի պլաստիկ վիրաբուժության բնագավառում։ Այդ ամենը պիտի տեղի ունենար հետագայում, իսկ 60-ականների կեսերին Նիջևանից Երևան եկած Հրաչյա Կոստանյանը ընդունվեց բժշկական ինստիտուտ, 1 տարի անցել անսպասելիորեն ընդունվեց նաև Հայ ֆիլմ ինկից դերասանական ստուդիայի Դմիտրի Կեսայանցի արվեստանոցը։ Հետագայում նա նկարահանվեց բազմաթիվ ֆիլմերում, սակայն ինչպես նշում է նրա կինը, ակնաբույժ Անուշի Կոստանդյանը, հենց Չախչախ թագավորում կերտած իշխան Կիկոսի կերպարը նրա ամենահաջողված դերակատարումը դարձավ։ Ձեր նոր տիրակալին Չախչախ թագավորին փառք։ Յուրնակ մարդ է իմպրովիզացիա սիրում եւ իր կյանքում եւ ամեն ինչում, այսինքն ամեն ինչի մեջ ինչ որ փնտում է մի հետաքրքրություն, մի ինչ որ բան, գուցե էտել է էլի ինքը ոնց որ այնտեղ իրոք բանը իրան բնորոշ դեր է դա, իրան ներքինին բնորոշ։ Անթարամ, այ անթարամ, Կիկոս դեկելա խնդրում է որ գնամ թագավոր դառնամ։ Խեղդ ինչա կտրում, գնամ թե չգնամ։ Ասմա գնա։ Մի որ եթե սեդերիմ հակնվիր, չէ որ թագավորության գործերը քեզ են սպասում։ Միտի Կեսայանցը իրան ոնց որ թալիսման էր ընդունում։ Ինքը Հրաչիկ ասում է, թե ինչ ֆիլմ ինքը նկարում էր, ասում է, Հրաչիկ, դու պետք է գոնե մի փոքր դերում խաղաս, նույնիսկ երկրորդական, բայց ոչ թե ուղղակի դու այնտեղ լինես, իրանք շատ մոտ են, եւ որպես ռեժիսոր իրա ուսանողի հետ, եւ մարդկային հարաբերություն, եւ գուցե որ ինքը բժիշկ էր, այդ ինչ որ նշանակություն ուներ, հասկանալի է այդ ամեն ինչը։ Համայում եմ։ Ոյ, Կիկոս ջան, մորացա ինչ պիտի հրամայի։ Իմ տերը երևի ուզում էր իմանալ, թե երբ պիտի մեր զորքի ծերը երևա։ Հա, հենց հետ էի ուզում հրամայել։ Մեր զորքի ծերը առավոտվա կողմը երևա։ Այ թե մեծ շահմարը չվախենար, որ մեզ կթալանեն ու 7 կոտ ոսկի կար։ 7 կոտ ոսկի։ Բայց ոչ պիտի ապրեմ։ Ախար ես թագավոր մարդ եմ, տուն, երեխա եմ պահում, համը երկիր եմ կառավարում։ Դրամատիկական թատրոնի եւ կինոյի դերասանի դիպլոմ ստանալուց 1 տարի անց Հրաչյա Կոստանյանը, ավարտելով Երևանի պետական բժշկական ինստիտուտը, ստացավ նաեւ բժիշկ վիրաբուժի դիպլոմը եւ այդ ասպարեզում ընտրեց մի ուղղություն՝ պլաստիկ վիրաբուժությունը, որը նորույթ էր Հայաստանում։ Ցերեկները զբաղված էր վիրաբուժությամբ, երեկոները կինոնկարահանումներով։ Ժամանակի ընթացքում իր մասնագիտության նկատմամբ խիստ պահանջարկի եւ ծանրաբեռնվածության պատճառով բժիշկ դերասանը ստիպված եղավ թողնել իր կյանքի մյուս նախասիրությունը՝ կինոն։ 2016 թվականին ցավոք Հրաչյա Կոստանյանը անսպասելի հեռացավ կյանքից, հանդիսատեսի հիշողության մեջ մշտապես մնալով Հենրիկ Մալյանի «Հայրիկ» ֆիլմում Սիրային Եռանկյունու մեջ հայտնված բարձրահասակ չախոս Լևոնի կերպարով։ Առաջի հերթին ճիշտնաց ինքը սիրում էր իր մասնագիտությունը, վիրաբուժությունը։ Այսինքն իրեն ինքը չէ, պատկերացնում էր իրեն առանց կինոյի, բայց առանց իր մասնագիտության ինքը իրեն չէր պատկերացնում։ Քայլերքի տեսարանը։ Կարելի էր գրել իսկական նենց հնչեղ քայլերք հիշվող ամբողջ քայլերքի ձևերով մեջը տրիոյով եւ այլ, բայց դա այդ ֆիլմինը չէր լինի, դա կլիներ առանցին վերցրած քայլերք։ Այստեղ քայլերքան նման, նույն ռիթմը հասկանալի է մնաց, քայլերքային։ Հետո որպես մեղեդայինգից, որպես այդպիսին չկա, այլ քայլերքան նմանակություն։ Իմ արջև ես այդպիսի խնդիր դրեցի և ձիմային էլ ասեցի, չսպասես, որ նենց մի հատ քայլերք եմ գրելու, որ հետո պարատներին նվագեն։ Ասավ ճիշտ ես անում, այստեղ մենց տես քայլեր պետք չի, մեզ հարկավոր ընդհանուր ռիթմ ունեցող և ինչ-որ հնչողական ծավալ ունեցող նվագախմբային հնչողություն։
Քայլեր քան նմանակ։ Այդպիսի բան։ Եթե փոխենք ճշմարտության վրա, ճշմարտան նմանակ, ինչ իմաստունների շատ վաղուսվա մարդկանցից կողմից ասվել է, չէ՞, ճշմարտան նմանակությունն ավելի վտանգավոր է, քան բացահայտ սուտը։ Իսկ այստեղ հարկավոր էր քայլեր քան նմանակություն։ Եվ իմ կարծիքով ստացվեց, ճիշտ է, հետո մոնտաժի ժամանակ, որովհետև միշտ չէր, որ ռիթմիկ ճշգրտությամբ էին քայլել, այստեղ հետո մոնտաժային արդեն միջոցներով ստացվեց, որ հենց այդպես էլ կա։ Հետ էր շատ լավ գտնված էր, ես պտտվելը, գնալը, գալը, այդ ամեն ինչը։ Մարտին Վարդազարյանը նշում է, որ այս չաղչաղ թագավորը ֆիլմի ճանապարհն էլ մինչև էկրան առանձնապես հարթ չի եղել։ Կարճամետրաժի առաջին դիտմանը հաջորդած քննարկման ժամանակ ստուդիայից չինովնիկ ներկայացուցիչները եռանդով քննադատել են ֆիլմը, թեպետ այդպես էլ որևէ էական թերություն չեն կարողացել մատնանշել։ Կնճոր դեմքեր կային, որ Մաթումանյանին այսպես կարելի է ներկայացնել, հասկանում եք, բան, այսպիսի մտքեր էլ կային, բայց սա էլ է Թումանյան։ Ավելի շուտ սա է Թումանյան։ Թումանյական պատմվածքների մեջ, հեքիաթների մեջ համենայն դեպս ես չեմ հանդիպել, որ մի շատ երջանիկ դրական ավարտ ունեցող պատմված կամ հեքիաթ լինի։ Այստեղ էլ անհեթեթությամբ վերջացավ։ Ջրաղացներ կառուցեք, այն էլ որտեղ ջուր էլ չկար, սարերում։ Բայց եղավ հրահանգը և կառուցվեց ջրաղացները, այս մեկ է, ներկու էս էլ, ստեղ, այ է ստեղ էլ, մի հատնել, այ են սարի հետը։ Անհետետություններն են, որոնք մարդուն ավելորդ բեր են և խանգարում են նրան, թեթև և ճիշտ ուղորդվել, բայց մի ուրիշ հանգամանք էլ կա, մինչև սխալներ չանես, ճիշտը չես իմանա։ Իսկ հիմա թագավորն ապրած կենա, արձակիր քո Անդրանիկ Ռաման։ Ժողովուրդը սպասում։ Ասում ես Ռաման արձակիմը։ Պարտավոր ես թագավորն ապրած կենա։ Սարի գրխին, էտո ենտեղ, մի հատել ենստեղ, մի խոսքով, չորս կողմը, ջրաղացներ սարկեք։ Ֆիլմը մի անգամից չընդունվեց։ Նրանց, ովքեր որ հասկացան, որ սա ինչ մտահղացման ֆիլմ է, ընդունվեց։ Իսկ մյուսները ասում են, չէ որ Թումանյանի Հոբելյանն իսկ ինչպես բան էսպես, բայց որպես կինոստեղծագործություն, անձամբ ինձ համար, սա ոչ միայն դիմայի, այլ մեր հայ կինոյի չափազանցում թող չթվա նվաճումներից է։ Չաղ-չաղ թագավորը ֆիլմով Դմիտրի Կեսայանցը ևս մեկ անգամ հաստատեց, որ ասպարեզ է եկել նոր մտածողությամբ, ուրույն ոճով ու ձեռագրով շնորհալի ռեժիսոր։ Նրա ստեղծագործական կյանքը տաղանդավոր ու ոգեշնչված մարդու պատմություն է, բայց նաև մի մարդու, որի հետ ճակատագիրը սիրում էր չար կատակներ անել։ Եվ չնայած այդ ամենին, նա իր ստեղծագործական ճանապարհին նկարահանեց բազմաթիվ ֆիլմեր, որոնք ասելիքով մնայուն են և արդիական նաև այսօր. Thank you.